Ահա։ Ոնց որ թե միացանք, հիմա տեսնենք, ահա, միացնեմ էսի։ Ա հիմա հայց ներկացրեք, ոնց որ բացեցի մոտ։ Հիմա տեսնենք։ Հայցեր ներկացրեք ժորջան, բացել եմ։ Հելո, էլի կապչկա։ Հիմա էլ կապչկա։ Սամսոն, նա տեսնենք, Սամսոն Գալստյանն է ուզում խոսի, Ռոբերտ Քոչարյանը մեր, բայց էսի լավ Ռոբերտ Քոչարյանը։ Պահո, մի հատ էլ մուսուլման է ուզում խոսի, Ժորջան չեմ հասցնում արդեն, էսի այն փակում ենք, սա պետք չի մեզի։ Սամսոնը, քանի որ ասում ենք Սամսոնին, լսում ենք ձեզ։ Լավ էլի ժողովուրդ ջան, քանի անգամ պիտի ասեմ, եթե հայց եք ներկացնում, եթե պառկած եք, նստեք, մայկա հագեք, մի հատ լույս միացրեք, նոր հայց ներկացրեք։ Պարոն Քոչարյան, ձեզ ենք միացնում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք, պարոն Ռոբերտ Քոչարյան, բայց լավ մարդ։ Ընտիր, ընտիր, դու ո՞նց եք։ Լավ, շնորհակալություն։ Բայց այսօր շատ ջղայնացած եք։ Չէ, պատկերացրեք, այսօր հիվանդ եմ, այն պահնա, որ ասեմ հավես չկա, դեռ չէ ավելի լավ կասեի, էլի, հիմա ուղղակի այնպես պահա, որ քննարկում ենք, էլի դե, լսում ենք ձեզ։ Դե, քննարկել հարցը ուրեմն ամուսնարի մասին։ Վարչապետը ինքը իր ելույթում նշեց, որ ամուսարը եթե ունենա այսինց մի քանի կետեր, ասես, բնապաշտպանական հարցերի շուրջը, խոշի լինի, ջուրը կեղտոտվի, ընդերքը բանը լինի, լիցենզիան կվերցնենք։ Այդքան բաներից հետո նույնիսկ չկա էքսպերտ, միջնարոդն էքսպերտներ բերել եւ ապացուցել, որ այդքանը լինելու է։ Հասկանալի է, որ կներեք, այս վերջի կոնֆերանսի ժամանակ, որ իրանք ունեցան, էլա ինչ էր դրան, էլակ էր, ինչ էր այդ կամպանիայի այդ միջազգային, այսպես ասած, չեզո կամպանիա անցկացած բանը, այդ ձև ասվեց որտեղ, այդ ձև ասվեց, որ հստակորեն այստեղ ինչ որ խնդիրներ կան եւ այլն, բայց հստակ չնշվեց կոնկրետ ինչ խնդիրներ են եւ այլն։ Մի խոսքով էլի եմ ասում, էսի են խմորնա, որ շատ ջուր ա ուզելու, բայց պետք չի ուղղակի ես հասարակությանը ասես լարվածության մեջ պահել։ Ես էլի եմ կրկնում, որ սա պետք ա էլա արդեն հենց գրեց մեկ, էլա։ Ուրեմն սա, ուրեմն այն հարցն ա, որ պետք ա մասնագետներով լուծեն, կառավարության հետ միասին, դիվանագիտական, նորմալ բանակցությունների արդյունքում։ Ես ստենց եմ կարծում։ Այդ համաձայն եմ, այդքան բան, իսկ այդ նույն դուք եղել չե գափանում։ Ես չէ, ես մի Երևանում եմ։ Չէ, գափան գնացել եք, չէ։ Գնացել եմ, այո, ահա։ Արծվանի կիպոչ համբարը տեսել եք։ Այո, Հերվից, վերևից։ Հերվից։ Վերջում ամուսնալը այդ նույն բանն ա ստացելու։ Աթխոտները չեն ու իմանալու որտեղ լսնեն։ Այո, հասկանալի է, իրանք այսօր ասում են, ամեն ինչ այսօր ինչ որ ասեն, ինչ որ իրանք հարցնեն, իրանք ասեն, մենք բոլոր ստանդարտները կպահպանենք։ Բայց ցավոք այդպես չի լինելու։ Եթե կարելի է գնալ Զանգեզուրի հանքերը տեսնել, թե ինչ ձև են շահագործում և ունենալ պատկեր, առաջի պատկեր ամուսարը։ Դե նայեք, այսօր շատ հանքեր են շահագործում Հայաստանում, ու գրեթե ոչ միտեղ նորմալ ստանդարտներ չեն պաշտպանվում, ոչ միտեղ։ Այո, այո։ Ուրեմն
կառավարությունը ասված չէ, այն ասված ինչ որ այդ դիբեյտներից մեկի ժամանակ է, թե ինչ որ ինտերվյու ժամանակ է, ես լսեցի, որ ստուգումներ անում են շատ հանքերում, պահանջներ են դնում անկատեվի առաջ հիմա արդեն, եւ շատ նա եկել եմ ասում, էլի ես ինենց հարցա, որ երկար աշխատանք է պահանջում, եւ միչեվ կարծում եմ, որ ամուսարը հասնի դրան, մանավանդ հիմիկվա այս կոնտրակտով, որ Նիկոլ Փաշինյանը դնում է իրանց առաջ, իրանք դժվար չի մանան, թե իրանց այդ աթխոդները ուր են տանելու։ Իրանք արդեն դրա հստակ ծրագիրը պիտի ունենան, միջև իսկ շահագործելը։ Որովհետև այս պետությունը այն նախորդ կառավարությունը չի էլի, որ չպահանջի։ Այս կառավարությունը պահանջներ ներկայացնում է։ Եվ պահանջում է, եւ պետք է կատարվի։ Հասկանալի է, որ պահանջները ներկայացնում է եւ պահանջում է, որ այդ պահանջները կատարվեն։ Այդքանը հասկանալի է, բայց այդ դերասանը շուն որ ժողովրդի մոտ ստեղծել են, կամ ժողովուրդն է ինքը իրան ստեղծում, տանի մազվանա, եթե բացվելու է, բացվելու է, եթե չի բացվելու, հենց երևի առաջինը վարչապետը չի ուզում, որ բացվի, երևի առաջինը այս կառավարությունը չի ուզում, որ բացվի, բայց ես չի հարց տամ ձեզ, էլի մենակ ինձ անկեղծ պատասխանեք, ասեք, միչև այս ամեն ինչ լինել է, ոչ ամբար այն շյով միած բառ են է ասում, նա միջև մա չեմ, շմագ, ես չգիտեմ ընդե, սիանիլ, հա, սենց բան է, դուք լսել էիք ընդհանրապես, գաղափարում էիք, ես իմ մասնագիտությունը երկրաբան եմ, ա, դե լավ, սխալ մարդուց մեծ է հարց, բայց ես համուզված եմ, որ մեր ժողովրդի 90%-ը չի լսել այդպես բան։ Ես համենայնիվ չի լսել։ Ինձ մասնագիտական չի։ Քրիստինե, ես մասնագիտություն երկրաբան եմ, ավարտել եմ Լոմոնոսովի համալսարանը։ Ահա, մենք մասնագետի հետ ենք խոսում հիմա։ Հիմա դուք ինձ ասեք, որպես երկրաբան, ձեր կարծիքը այս ամուսարի շահագործման վերաբերյալ։ Չպիտի լինի։ Ընդունվել։ Որովհետև ես պաճառները, առաջինը, ով ուզում է պաճառը իմանա, թող գնա Զանգեզուրի պղնձամոլիբդենական, Ղափանի պղնձամոլիբդենական, ինչպես դուք ասեցիք, Հայաստանի լուբոյ հանքը մտնեն, դրանց հետևանքները կտենեն ինչա կատարվում։ Այսօրվա դրությունով Արծվանիկի Ոչամբարի պաճառով արդեն խոսակցություն է գնում, ոչ թե խոսակցություն է գնում, ես իմ աչքով եմ տեսել, որ բնությունը ոնց է ոչնչանում։ Իմ ծնողներս ապրում են հենց այդ Ոչամբարի վերևի գյուղում, Չապնի գյուղում։ Ոչ մի անգամ այդպիսի բան չի եղել, որ պեզի պտուղը ծառի վրա բորբոսնի, փչանա։ Հիմա այդպիսի բաներ կան։ Հիմա անցած տարի ես գնացել եմ, որպեզի ծնողներից մոտ, հայրս այնտեղ մնում։ Ես այդ գյուղը արդեն մեռնում է, չկա։ Եթե հենա հանք չի, եթե Ոչամբարի պատճառով։ Իսկ ինչ կլինի, եթե հանքերը շահագործեն։ Գիտեք ինչ կա։ Եթե ուզում եք պատկերացնեք վերջը ինչ արնելու, մի հատ թափանցիկ ցելոֆան վերցրեք, ջուր լցրեք, մի քանի անցք արեք, ջուրը որ թափվեց, մեջը ոչ մի բան չի մնալու։ Այդ պատկերն է մնալու բանից հետո, լուբոյ հանքից հետո։ Ոչ մի հանք արդյունաբերությունը այդքան գումար, եթե իմանա, որ ասում եք ստանդարտներով աշխատի, իրան է ձեռք չի տալու։ Իրանք ինչի համար են ուզում աշխատաստեղ աշխատացնեն, որովհետև հաշվարկներով ամեն ինչը էժանա, աշխատուժը էժանա, ամեն ինչը կողքի տակա, կարան վերցնեն հումքանեմ։ Մենք մեր Հայաստանը այդքան տարածք չունի, որով սա հանքեր բացեն ու ինչ որ մի Հայաստանին օգտվեն։ Այո, UR չենք մենք, որ հանք արդյունաբերությունը բարանենք։ Մի կտոր հող ունենք, այդ մի կտոր հողներ դնելու են քանդեն, վերջում դառնալու է նույն պատմությունը։ Իսկ եթե վերջում, գիտեք ինչ ամենացավալի, որ մի տարի հետո բացահայտվի, որ ամեն ինչը արվել է, այսինչ սխալների պատճառով ու հանքը փակում ենք, հետադարձ վաստանավլենի, որ ասում ենք, բնության չի լինելու։ Լուբոյ հանք, որ սկսում են իրանք շահագործել, կատարվում պայթություններ են կատարում, ճիշտ է, որ իրանք չեն դնելու, քլունգով չեն դնելու քանդեն,
իհարկե պայթեցնելու են։ Դե դուք պատկերացեք այդ պայթությունից մենակ այդ սեսմիրսկի պայթությունից ինչ երկրաբանական տատանումներ կտեղի կունենա։ Ու տեղյա ունենում, չէ՞, այդ բոլոր անկերները մեծ օրանում։ Այո, այո, ունենում են, ունենում են։ Մարդիկ կամած մեռնում են, կոշտ ասած։ Չի կարելի թույլ տալ, որպեսզի մենք ինչա, էլ ուրիշ ոչ մի հատ բան չունենք, արտադրություն չունենք դնելու։ Մենք ինչա, ուրիշ ոչ մի հատ հեսա կոմբինատը աշխատում է, խի են սարքել բան, հունքն են մենակ վաճառում։ Ինչու չեն այդ գումարը չեն դնում Ալավերդի, բաց են դեղ ձուլեն, ստանան բան արդյունքը, ստանան իրանց պրոդուկցիան։ Մենք հումք ենք, չէ՞ ծախում։ Ցանկացած երկիր, բացի արտադրությունից, բացի բանից, արտադրությունից, այլ պետք է ունենա տարբեր հանքեր նույնպես։ Հանքեր պետք է ունենա։ Բայց պետք է ունենա կառավարելի, ճիշտ օգտագործվող, ճիշտ օգտագործվող մանիշներով, ճիշտ քանակի երկրի համար հանքեր։ Ճիշտ եմ։ Ճիշտ եք։ Գիտեք ինչ, ժամանակին։ Հիմա ես ինչքան հասկանում եմ խնդիրը ստե, որ մենք մեր փոքր տարածքում ունենք շատ հանքեր, որոնք ճիշտ չեն օգտագործվել տարիներ շարունակ եւ վերելա այս ամենի ինչ որ այսօր կատարվում է, որտեղ ոչ մի ստանդարտ, ոչ մի չեմ իմանում safety ինչ են ասում, պաշտպանողական ոչ մի բան չի պաշտպանվել եւ դա վերելա բնականաբար այս հետվանքներին եւ տեղին է Քրիստինե, ես ընդունում եմ դա։ Քրիստինե, դուք Արծվանի գիպոչ համբարը տեսել եք, չէ՞, հերրից որ ասում եք տեսել եք։ Ոնց որ դուք գիտեք ինչ, մի 30-40 տարի առաջ մենք երեխաներով վազվզում ենք այդ ներքևի ձորը, ձորում նապաստակ ենք բռնում, կամրախայթ ենք բռնում։ Կամրախայթը գիտեք որ ամենամաքուր տեղն է ապրում։ Հիմա դաժե այդ կամբան որ եղել է, այդ օբշե այդ ռայոնի միկրոկլիմատն է փոխվել, անկալոգիան աշատացել, մարդիկ հիվանդանում է։ Ես օրինակ գտնում եմ պարոն Քոչարյան, հիմա մենք զրուցում եմ, չէ՞, դուք մասնագետ եք, ես մասնագետ չեմ, ես ուղակի տրամաբանող մարդ եմ ու ուզում եմ մի հատ հասկանամ։ Օրինակի համար այն որ ասում են ատոմական, ատոմական, բայց իրանք լոգիկայով ինչ-որ բան են ասում։ Նայեք, այս ժամանակ էլ ատոմական ասին վնաս է, փակեցին, ինչքան ծառկեր կտրեցին։ Ճիշտ է, էլի թթվածինը նոսրացավ, էլի էտի բերեց տարբեր հետևանքների, չէ՞, բերեց էտի բարձր ճնշում մարդկանց մոտ, շոկ եղանակ, ես չգիտեմ, այնտեղ հազար ձևի սրտային հիվանդությունների բերեց, այս ամենիշն էլ իր հետևանք ունեցավ։ Եվ ի տոգում էլի մենք նորից բացեցինք ատոմականը, նորից այդ վտանգի տակ մենք կանգնեցինք։ Ես գտնում եմ, ես չգիտեմ, ես երևի դուք ինձ հաստատ շատ եք հասկանում ես հարցով, բայց ես գտնում եմ, որ միշտ պետք է բալանսը կարողանա պաշտպանի։ Պաշտպանի, դե հիմա տես մի բան ասեմ, լուբոյ ատոմական որ սարքումա ինչ որ միտեղ, դուք չես կարա գակ ասեք, ես ուզում եմ ստեղ ատոմական սարքեմ։ Ատոմական սարքում այնտեղ, որտեղ որ հնարավոր է, ոչ թե որտեղ ես ուզում եմ։ Ուհ։ Որովհետև ատոմականը որ աշխատում է, ատոմականի կողքը լրիվ պետք լինի, մեր Հայաստանի ատոմականը որ փակել են, հետո որ բացել են, մենք ոչ թե օգտ ենք ստացել, այլ շատ վնասներ ենք ստացել։ Ձեր ասած այդ ծառերն են կտրել, ձեր ասած թվացինը, բայց վտանգի իմաստով, եթե իրանք այդ փակողները, որ մտածում են, որ վտանգ է, երկրաշարժից են բանալել, ես հիշում եմ, որ Ստամբուլցյան, տենց մի հատ կա Ստամբուլցյան, ամբիոնը գրկել էր, ասում է, ես այստեղից չեմ իջնելու այդ ազգային ժողովում, մինչև ատոմականը չփակեք։ Հետո մի քանի տարի հետո նույնը գրկել էր, ասում է, ես այստեղից չեմ իջնելու, մինչև չբացեք։ Կամ բացած, կամ փակած։ Քաղաքական դիզենտներ հավաքողներ, էլի։ Այո։ Ոնց որ հիմա էլ էսենց շատացել, նույն պատմությունը լավ է։ Այո։
ատոմականը ոչ կամ բացած կամ չփակած, փակած ինքը նույն որտեղ այդ ռեակտորը ոչ մեկը ոչ հանելա տարել, ոչ էլ այն որ փակել են։ Ուղղակի կանգնեցրել են։ Նույն վնասը կունենա, եթե ինչ որ մի պատճառներ լինի։ Իսկ որպեսզի ավելի հասկանալ լինի ատոմականի բաբշե խոսակցությունը որ եղել է, ատոմականը մի սարքում է այնտեղ, որտեղ որ կա գետի տակին пустот, ну, пустотное пространство։ Любой сейсмоготинерин որ լինում է, ալիքները այդ пустотաներում միշտ ջարդվում է։ Ամերիկայում կա, ամերիկայում կա ատոմնի ռեակտոր, որը որ սարքել են տեկտոնական ռազմոմի վրա։ Ու ասում են, որ դա բանա, շատ վտանգավոր է, կարող է սենց լինի, կարող է, բայց ոչ իման չին, որտեղ ես նորից եմ գտնում, ոչ ես, ոչ մի մասնագետ, ոչ մի գիտնական, ոչ մեկը չի կարա ասի, ես ուզում եմ այս դաշտում ատոմական են սարքի, տենց բան գոյություն չունի, ատոմականները սարքում են այնտեղ, որտեղ որ հնարավոր է։ Օրինակ Ամերիկայում այսպիսի մի բան կա, ես քանի որ տան արքու վաճառքով եմ զբաղվում, նույնիսկ բենզա լցակայանները, ուրեմն հատուկ տեղեր են կառուցում, որտեղ ինչպես գիտեք, բենզինը հողի մեջ են, չէ՞ դնում, եւ դա թունավոր, ուրեմն ինքը ինչ են ասում, ուտեչկաներ կարող է տա եւ այլն եւ այլն եւ բանը հողը պղտորվի։ Այսինքն իրանք բնակության վայրերից ինչ որ կոնկրետ հեռավորության վրա պիտի գտնվեն։ Եվ ստանդարտ ստանդարտները։ Այո։ Եվ երբ որ մարդը տունը առնում կամ վաճառում, իրան պետքա ասեն, որ գազա լցակայանը այսքան հեռավորության վրա գտնում է տնից, որպեսզի ինքը իմանա, ինքը այդ տունը առնի թե չառնի։ Ուրեմն գոյություն են հատուկ ստանդարտներ։ Եվ ես կարծում եմ, որ այդպիսի ստանդարտը պետքա որ գոյություն ունենա նաև Հայաստանում։ Ճիշտ եմ կարծում։ 100% ու դուք ճիշտ եք կարծում։ Քանի որ մենք խոսում ենք եւ լցակայաններից եւ ատոմնի ստանցիայից եւ հանքերից, միակ ես միակ բան ունեմ ասելու, էլի, եթե այս իշխանությունը, այս մեր ժողովրդական իշխանությունը վերջը վերջո որոշում է, որ միջև այդ եղել է կոռուպցիոն, հանցագործ, իշխանություն, չի կարելի մի հատ ազգային ժողովում մի հատ այնպես օրենք ընդունել, որպեսզի ասեն, որ այն ինչ եղել է այդ իշխանության ժամանակ, համարեն չեղյալ։ Դնեն ինչ վաճառել են Ռուսաստանին, ինչ վաճառել են մյուս պրիվատիզացիան արել վաճառել, դնեն բոլոր նորից ստուգեն, որը որ ճիշտ է թողնեն, որը որ ճիշտ չի հետ վերցնեն։ Ինչի հիմա վրա են։ Արդյոք պետականորեն կարող ենք կանգնել այդ ամենը մարտահրավերների դիմաց։ Դա է հարցը։ Որովհետեւ նա այդ մարտիկ ովքեր որ այս ամեն ինչը վերցրել են, օրինակ Ռուսաստանը, լավ, ասենք որ ասում եմ մենք գիտենք, չէ՞, ու մասին է խոսքը։ Ռուսաստանը այսօր ունի էներգետիկան, այսօր ունի մեր, you know, գազը, մեզ մատակարարումը եւ այլ տարբեր կոնտրակտիկ բաներ ունի ստե։ Հիմա Հայաստանի գազ վերցում են։ Գանք ասենք մենք ամեն ինչ քո ձեռքից վերցում ենք, ինքը պետք է ասի՝ «Վայ, բայց ուր եք ձեզ էի սպասում, հեսա սպասեք, մի հատ դնեմ սկուտերի վրա, բսախ տամ ձեզի»։ Բնականաբար չի, ճիշտ է։ Այդ ձև չեմ ասում ես, չէ։ Բավոց։ Անել ինվենտարիզացիա, ստուգել, ճիշտ է վաճառքը կատարվել, թե չէ։ Ոչ մեկը չի վերցնում, պետք չի վերցնել։ Լենինը դամբարից չի վերկացել, որ գասի, «Էս արդեն վсё մերն է, կոլխոզները մերն է, սախոզները սարկում էսա»։ Այդ ձև չեմ ասում։ Ստուգեն։ Ինչի հիման վրա է վաճառվել։ Ինչի հիման վրա է տրվել ամուսարի լիցենզիան։ Հետ կոռուպցիա հետ չկա։ Ամեն ինչ ճիշտ է արվել։ Չէ, բնականաբար ոչ։ Ես ինքս դեռim երկու լայֆ առաջ ինչքան իշ մեմ ասացի, որ նույնիսկ օրենքներ են փոփոխվել, որպեսզի կարեն Լիդիանի հակով։ Այսինքն բնականաբար, եթե մենք այդքան է գիտենք, բայց ինչքան դեռ չգիտենք, դե բնականաբար է առանց կառուցիայի չի եղել։ Այն նախորդ իշխանության ժամանակ ոչ մի բան առանց կառուցիայի չեր լինում։ Ոչ մի օբլաստում։ Այո։
Այսինքն հարցը գիտեք ինչն է։ Արդյոք պետականորեն Հայաստանը կարող է դիմակայել այդ բոլոր մարտահրավերներին։ Սա է հարցը, որովհետև եթե պետությունը ուժեղ չի, պետություն չկա, ոչ մեկ իրավունք չի կարող պաշտպանվել։ Ուստի այստեղից հետևություն, տանդ ֆունդամենտը չպետք է քանդես, տանդ կրիշը սարքելու համար։ Տանդ ֆունդամենտը պետք է միշտ ամուր պահես։ Իսկ մեր ամրությունը, մեր պետության հետ, մեր մեջքի տալնա, միավորվելնա։ Իմ ասածը սա է։ Ես էլի եմ ասում, ամուսարի հարցում պետք է տրվի տրամաբանական իրավական լուծում։ Եղավ, պարոն Քոչարյան, ես ձեզ կներեք, անջատեմ, մեկ ուրիշին էլ միացնեմ, մի քանի հոգու էլ, որ լսենք իրանց կարծիքները նույնպես։ Շնորհակալություն, ես չգիտեմ, որ դու երկրաբան եք, ձեզ բաղուց արդեն հարցազրույց արած կլինեի։ Շնորհակալություն, որ մեզ իրոք լավ գեղեցիկ տեղեկություններ տվեցիք։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Ուրեմն այստեղ մեկը, Անահիտը, ինձ մեղադրում է, որ ես իրանց վիրավորում եմ բնապահպաններին։ Ես ուզում եմ քեզ միացնեմ, Անահիտ ջան, որ դու իմ երեսին ասես, ես ձեզ ոնց եմ վիրավորել։ Միաթ պատրաստ եմ, Քրիստին ջան, ես ինքս ամուսարի պաշտպան եմ ու խնդրում եմ չվիրավորեք։ Իսկում եմ վիրավորել։ Միաթ կարող ա իմանամ, միաթ շու միաթ։ Միաց ինձի հիմա բանտուր, միացնեմ, դու ինձի իմ երեսիս ասա, թե ձեզ ոնց եմ վիրավորել։ Սպասում եմ։ Իմիջալոց, ինչքան գիտեմ, քո հետ ես վերջերս եմ խոսացել, հենց Արսեն Թորոսյանի հարցով, ախր ենեն չի, որ դու ինձ չես ճանաչում, ու սենց բան ես գրել։ Ես էլ թազա տենդենց ա, ով ինչ ուզի գրում ա, հիմա մեկը ինձ պետք է բացատրի, ես ձեզ ոնց եմ վիրավորել։ Եթե իմ կարծիքը ձեզ վիրավորանք ա հնչում, մի նայեք, դուք ծար չեք ստեղ արմատել չեք գցե, կրակ հանգիս հեռանաք։ Իսկ եթե ես վիրավորել եմ ու անտեղի, ու եթե վիրավորել եմ, ես այդքան գոռոզ մարդ չեմ, ես կարամ հանգիս ներողություն խնդրեմ, զապադլո չի։ Բայց դուք ինձ մի հատ պիտի հիմա ասեք, ոնց եմ վիրավորել։ Ու ես ձեզ կասեմ, թե դուք ինձ ոնց եք վիրավորել։ Ու շատ տեղեր։ Սպասում եմ։ Հիմա հայց ներկացրու, ես քեզ պետք է այսօր միացնեմ։ Մինչ քո տալը ես մի հատ միացնեմ, ուրեմն ու միացնեմ, այստեղ Արսենին միացնենք, Կիրակոսյան։ Չի կարելի։ Նույնիսկ ձեր մոտողքից ձեր համար լավ կամ թեկուզ նյութրալ կարծիք կարսողի վրա հարցակվելը պատիվ չի բերում, ոչ մի շարժման։ Ասել եմ, էլի եմ ասում։ Վահե Խաչատրյան, ձեզ միացնեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ես Արսենը չեմ։ Ա դուք Վահեն եք, չէ, ես միչև ձեզ էի Արսենին միացնում։ Լսում եմ, դուք Վահեն եք, չէ, ձեր անունը Վահեն։ Ձայնս լսվում ա։ Այո, լսվում է, մենք ձեզ լսում ենք։ Ուրեմն առաջի եւ վերջի անգամ ամուսարում ես եղա անցած տարի, երբ որ վարչապետը ուղղաթիռով եկավ։ Այսինքն դեղ բնապահպանական ճակատներում հաճախ եմ լինում, բայց մի անգամ եմ գնացել ամուսար, հա, ներկայ եք եղել, ասած մայ աչքներով ասեն ինչ տեսնենք։ Ինքը որ ուղաթիռով եկավ, դա դες ուղակի արագ գալու համար չէր, որ ամեն ինչ վերևից տեսնի, հա, մենք տեսավ, եկավ, գետո գնաց հյուրանոց, քնարկում գնաց, վերջ այդ չինացի էր, եսի ինչ էր ուշում այդ իրանց գլխավորը հետ բանակցություններ գնացին, տպավորությունը լրիվ ուրիշ էր։ Հիմա ես իմ աչքի տեսածն եմ մեկնաբանը, ոչ թե լրատվական էս քաոսի արտահայտությունները, այն ինչ որ մենք տեսել ենք։ Հա, հիմա գործը բավականին բարդացել է, դա բոլորս ենք գիտենք։ Ուղղակի հիմա նրան մենակ պետք չի թողել,
իր միակ պլյուսը նաև որ ամեն ինչ իր վրա է վերցրել, նո կարելի համ պլյուս համարել, համ մինուս, ես չեմ կարող ասեմ, բայց դա պլյուս է։ Բայց միևնույնտեղ դա սխալ է, որովհետև դա բազմաթիվ մասնագիտական գործունեություններ գործունեություն, բայց լրիվ իր վրա է վերցրել։ Ես քո հետ համաձայն եմ միանշանակ այդ հարցում։ Էդի հիմա մինուսա պլյուսա դեք է քննարկենք։ Այո։ Հիմա մենք իր կողքին պիտի լինենք, որ ասենք դու մենակ չես, թե հակառակը։ Ինքը պետք է մեր կողքին լինի ու ասի դուք մենակ չեք։ Դե հիմա եկեք կշռադատենք։ Երկուսն էլ ժողովուրդ ջան։ Երկուսն էլ պետք է լինի։ Գիտեք, ես ձեզ հետ համաձայն եմ, ինքը չի կարա սրան թեթև լուծում տա։ Ես կարծում եմ, որ ինքը այն մարդը չի, որ պրոստը սենց իմիջայլոց, ինքը ուրեմն Գներեք, Աշոտյան ուղարկել, մեկին ուղարկել, սենց խոսային, այդ հարցը լուծել տա, բայց ինքը լրի վերցրեց իր վրա, դա դա չեն կարամ ասել, դա տղամարդկության հարց չի դա, դա մեծ հարց է։ Դե էտ եմ ասում, էլի ինքը թեթև չի նայում ես հարցին, դա հստակ է։ Այս մարդը ինքը անձամբ ուզում է այս հարցով զբաղվի, այս հարցին լուծում տա։ Հիմա ինչա ասենք, ինչ կարանք մենք անենք, այ երբ որ այս պահով մենք մոտենանք այս հարցին, մենք սրան տրամաբանական լուծում կտանք, ոչ թե մենք ասենք դու պարտավոր ես, դու սենց, դու նետ, ագրեսիայով մեկը մյուսի դեմ դուրս գալով տշտամաբան, այս հարցը չի լուծվելու։ Այս հարցը պիտի ասենք պարոն Փաշինյան, ինչ եք ուզում անեք, պարոն Փաշինյան, եկեք դիբեյտ անենք, պարոն Փաշինյան, եկեք իրավապահների, իրավաբանների, ուրեմն խորհուրդ գումարենք, սրանից ելք գտնենք իրավական հիմունքներով, պարոն Փաշինյան, եկեք մի հատ, մենք ձեր կողքին ենք, մենք ձեզ հետ ենք, մենք պետության հետ ենք, մենք ամուր պետության համար ենք, ո՞նց կարող ենք մենք այս ամենը միասնական իրար հետ, որպես ընդհանուր պրոյեկտ հասցնենք իրա դրամաբանական ու հաղթական ավարտին։ Այս է միակ տարբերակը, չկա ուրիշ տարբերակ, որովհետև հիմքերը թուլացնելով պետության, ժողովուրդ ջան, մարտի 1-ի դատավարություն է գնում, այս տարուկեսից ավել ինչքան տեղից հելացկա իշխանության է ձգտում, ուզում է տապալված տեսնի, ոչ թե նոր կառավարությանը, այլ ձեզ, հայ ժողովուրդ, ձեզ ու ձեր հաղթանակը։ Դուք չպետք է այդքան կարճ նայեք այս ամեն ինչին, ձեր մտահորիզոնը մի քիչ բացեք, մի քիչ ավելի հեռու տեսեք, այս ամեն ինչը պրոստը ամուսարի հարց չի, դա իշխանապողության հերթական ալիքն է ուզում ձևավորեն, կոնվենցիայով չհասան, ավանդական ընտանիքներով չհասան, հիմա ամուր սարով են ուզում, վաղ ամուր սարով չհասնեն, ուրիշ բան են մեջտեղ բերելու, ու սենց լարված պահելու են բոլորին, լարված, իրար դեմ, թշնամացած, հիասթափված, միչև հասնեն իրանց ուզածին, որը մենք, ես, դու, այն մյուսը չպիտի թույլ տան, ամեն գնով պիտի պաշտպանի այս կառավարությանը, այս պետականությանը, այս հաղթանակը, այս միասնականությունը, սա է իմ ամբողջ ասածը։ Կներեք, մի րոպե, մի քիչ էլ ես խոսամ, բայց կան ներսից խոսամ, ինչ-որ ինվորմացիա է դիա պետում եմ, որ կապում եմ մեկ-մեկ, փոխանցում եք։ Ուրեմն, սենց է, այդ վրա հավասարակշռության դնել, հավասարակշռության ցան մեջ պիտի ժողովուրդը դնի դա, բայց եթե ինքը ինչ-որ մի քանի հոգի խոսում են, օրինակ անկապ դաժե այդ միջազգային մասնագետները խոսում են, բոլորը ինչ-որ մի տեղ կոպիտ ասած բլթցնում են, չի վստահում ոչ մեկի, դրա համար ամբողջ բեռը վերցրել է իր վրա, դա շատ սխալ է։ Իս ժողովը դա չի գիտակցում, նախկինում ուղարկում էին հատուկ անձամբ մասնագետների, որ մասնագիտորեն բացատրում էին բոլորը, այս ինչ բանը սենց են, ինչ բանը նենց, ժողովրդի գլուխը լցնում էին, սենց լյուբոյ ոլորտներում, սաղ տենց էին անում, բայց հիմա տենց չի կատարվում, որովհետև մեկին, որ վստահել է, որ իսկապես մասնագետ է, ինչ-որ բան նեն չի ասում, միանգամից ամեն ինչ փլվում է, միանգամից իր գլխին է փլվում, դրա համար չի վստահում, ես այդ ներսից եմ ասում։ Եվ վրա է վերցնում, իսկ իրա վրա ինքներ են ժամանակ ասում, այդ բեռը ընդհանրապես այս իշխանության բեռը մի հոգին վերցնելը, դա
անզոր տես մարդ չկա, որ այդ բեռին կանա բարձացնի, պետք է միասին բարձացնենք։ Հա, իսկ եթե մի բան նիտոյա լինում, մի անգամից վրա են տալ, իսկ այդ ժողովրդը, որ ամուսարի կողք կանգնած, դա մեր ժողովրդն է, դա մենք ենք, մենք բնապահպաններով Դիլիջանում հլը միջև վերապողություն ենք այդ անտառները, որ ասում մենք ես դեղել եմ, դեղել ենք, այդ այն մասն է, որ ես երկիր պահի մասը, նրանք ոչ պաշտանների գնացող են, ոչ մի բան, նրանք զիկ մասն է, որ միշտ կանգնելու է, իշխանությունը գնալու է գալու, բայց մենք լնելու ենք միշտ ընդեղ, այսինքն փողոցում, անտառում, ասարում, կանգ, այդ ու այդի շատ պինտ բան, կոչվա ունի, դրան ջարդել չկա։ Այդ ժողովուրդն էլ բոլորը իրանք չեն, էլի, իրանց մեջ էլ պետք ընդունենք, այնքան մարդկա, որտեղ պետք չլնի, ասինքն հենց այդ մասն է, որ բերում է հենց այս սադրանքներին, այս ամեն ինչին, այս հակասություններին, որ բերում է այս ընդհարումներին, որ հարուցում են քրեական գործեր, այս լարվածությունը լավ բանի չի բերելու, ու այս մարդիկ այդ մտնելով այդ ամեն ինչի մեջ, հենց այդ լարվածությունն են ուզում առաջացնել, որ լավ բանի չբերի այս ամեն ինչը։ Ինչպես? Որ Բարսեղյան Հայկին, որ շպիոնաժ էր անում։ Սաղ պրոֆեսոր են դարել։ Այդ ուսումնասիրությունը Հայկը գիժա եղել, մենք դա գիտենք։ Մասնագետները։ Հիմա ես էլ այդ ցավը տանեմ։ Կամերաս վեր։ Դա գիժություն է։ Այդ համ մտեր թունելի մեջ։ Ես ինչ եմ հասկանում։ Եթե Հայկի հետ մեր կոր ապրած լինեիք, մեր կու պատերազմի մասնակցած լինեիք, դա ուրիշ եք նայեք, էլի։ Այդ գժերը մենք ենք դա, այդ նորմալ է։ Հասկանում եմ ես, բայց ես էլի եմ ասում, ես հարցի լրջությունը պետք տալ։ Ես էլի ընդունում եմ ձեզ, լավ պայքարում եք, իհարկե պայքարում եք, բան չունեմ ասելու, ես ինքս, ինչ ակցիա ուզում ես ասա, մասնակցել եմ, նստացույց, հացադուլ, ցույց, ես չգիտեմ էլ, դուր եմ փակել հյուպատոսարանի, պատրաստեմ եղել մտնեմ հյուպատոսարան, որից բռնեմ տանը, եթե մարդ մեկին պտի ակտիվ մարդու կյանք է, իսկ կա ֆանատիկներ, կա գիժեր, հայկական, մարդադիտ պետք է լինեն։ Ես հենց այդ եմ ասում, ֆանատիկ, գիժ, չգիտեմ ինչ, ցանկացած բան, դե բնությունը սիրելը ֆանատիզմով է։ Մի րոպե թույլ տվեք ավարտեմ, ես նախադասությունը չասած, դուք ինձ ասում եք չէ, մի հատ վերջացնեմ, նոր ասեք, թե չէ, կարելի է։ Հա, հիմա նայեք, ցանկացած մարդ, ֆանատիկ լինի, հայրենասեր լինի, չգիտեմ, անտարբեր լինի, ով ուզում ա լինի, ինքը պետք ա գիտակցի, որ իրա արարքը կարա բերի շատ մեծ հետևանքների, կարա բերի մեծ հիասթափությունների, կարա բերի մեծ բախումների, եւ այդ ամենը կարա ստեղծի երկրի հիմքերի, ուրեմն խալխլման, ամեն ինչ էլ կարելի անել, ցույցել կարելի անել, երթել կարելի անել, ուրեմն նստացույցել, հացադուլել, ամեն ինչ էլ, բայց պետք է ստացված, որ ինչ եմ հետապնդում, ես սրանով հասնելու եմ դրան, եւ սրանով արդյոք ես վնաս չեմ տալու, մանավանդ այս բանի դրությամբ, ախր կառավարությունը մեր թշնամին չի, մենք պետք է այդքան բանը գիտակցենք, հիմա ես վերցնեմ իմ կամերան, գնամ մտնեմ մի հատ ինչ-որ կամրջի տակ, օրինակ, ու ասեմ այստեղ ընդհանրապես կառավարության դեմ չես, հա, դա կառավարության դեմ չես, դա կառավարության օգտ չեմ ասում, կառավարության դեմ է, դուք ինձ էլի սխալ եք հասկանում, ես որ գնա մտե հասնեմ, ես էդ եմ ասում, մտեմ կամրջի տակ ու ասեմ ջուրստից գալիս գնվա, ես մասնագետ եմ, ես մասնագիտական կարծիք եմ ասելու, չէ, թե ծայրական քայլերի մենք որ մի դիմել ենք այն ժամանակներով, հիմա դա ոնց խանգու պարան էլի, սենց ասեմ, դու սենց հասկացի, էս այն հարցն է, որ լուրջ հարց է, սա լուրջ տեղեր պետքա քննարկվի, լուրջ մարդկանց կողմից, ես ընդամենը կարամ քայլի եթամ, երթի եթամ, ցույց անեմ, սենց բաներ անեմ, սակայն մասնագիտական ինչ-որ կարծիքներ արտահայտել, դրանով ասենք ժողովրդի կարծիք ձևավորել, պանիկա առաջացնել, եւ բայց ես դա պանիկա առաջացնել չէ, ուղղակի ուրանի այդ բանը, որ ներքևը խփելու էր, ինքը դա էր ուզում ստուգել, սարքով, որը ինքը չէր ստեղծել, դա պրոֆեսիոնալի սարք էր, ստուգվում էր եւ հնարավոր էր, որ ամեն ինչ նորմալ էր, այդ վատ բան չկա,
Դե ես չեմ նայել, ես չգիտեմ սարկման, ես գիտեմ որ գնացը ջրերն է դա։ Չէ, սարկը վերջերին բան է ուզում ստուգել, ընդամենը թունելի մեջը այդ ռադիացիան։ Ռադիացիան մտնում էր թունելի մեջ, ուժեղ անում էր, ինքը ուզում էր 500 մետր թունելով գնա, ստուգել գար, պրոստը այդ թունելը որ այդ ժամանակ մի մոտիկաներ ստուգում, հիմա դրել էին շատ ուսիլին ռեժիմ, արդեն կրակում էին որ չթողեն դեմ մարդ մտնի։ Եթե մի քիչ նորմալ չէ, ոնց որ սովետական բանն է, բայց դի այդ ռադիացիան էլ համաձայն են իր հետ, ուղղակի ասում են չենք թողելու։ Նու եթե նայեք իմանաք, այնտեղ նորմալ է։ Հիմա ես գնա, ինքը պետք է ռադիացիան ստուգեր ոչ միայն այդ թունելի մեջ, այլ նաև ասենք Երևանի փողոցներից մեկի վրա։ Ու համեմատական կարգով դներ։ Եթե 3-4 օր այդ ռադիացիան ստուգումը ամբողջ կրուգում։ Իմիստը գլխավորը մտնել թունելի մեջ։ Տարածամուսարի, ամուսարի ամբողջ անկյուններ ստուգելա ու ջրին մոտիկանալով ուժեղանում է, թունելի մոտիկանալով ուժեղանում է։ Իմիստը գլխավորը այն է, որ ինքը 53 թվի քարտեզը ճարել էր, ոչ թե այնպես պատահական արկածախնդրային բան, այլ գիտական փաստերով գիտնականներն էին տրամադրել։ Հա, թունելի մեջ շատ ուժեղ ուժեղանում էր ռադիացիան, որը գտնվում է հենց ամուսարի տակով, այդ թունելը փոխվել է, բանը փորվել է, բան 53 թվականին։ Սովետի ժամանակ ինք այդ քարտեզները գիտնականները տվել են, ասել են, եթե այնտեղ չափեք ռադիացիան ուժեղ եղավ ջրի հոսքը, որը գնում է դեպի Սևան։ Իսկ հիմա կարելի է որ գան այդ ռադիացիայի թեստեր էլի ուղիղ լայֆով անեն Երևանում։ Ինձ հետաքրքրում է, չեմ թողնում, բայց միքի կառավարություն պատասխան, հանկարծ չդունեք որ վիրավորում եմ կամ կասկածի տակ եմ դանում, չնայած որ տենց էլ ընդունեք, խնդիր չկա, ես ընդհանրապես բացարձակ համար 1-ա սենց ասեմ, բայց պրոստը հետաքրքրության համար մի հատ էլ եկեք Երևանում էլ էլի ասենք չափեք, մի հատ եկեք, մի հատ գնանք օրինակ Գյումրիում էլ էլի չափեք, ինձ պրոստը հետաքրքիր է արդյոք արդյունքները նույնն է լինելու, արդյոք այս ռադիացիան ամենտեղ նույնը չի սպայտում։ Երևան տվյալներով ջերմ ու քաղաքում 21 էր, գնդեվազում 19 էր, ավելի ցածր, ու դա մասնագիտական բանա չեմ կարող ասել, մեր ուղղակի 20-ը ակնենք ասում էլի, հա, այսինքն ջերմուկում ավելի ուժեղ էր, քան գնդեվազում, հա, ամուսարի մոտ կարող էր լինել 17, այսինքն տատանողական, բայց հենց իշտում էր ներքև, մտնում էր ջրի մոտ, ջրի մոտ միանգամից 29, այդ սաղ նորմատիվի մեջ է մտնում, 29-ն էլ սաղ նորմատիվի մեջ է, հա, բայց այն կողմ գնալ է, ընդամենը 500 մետր, դեռ տատանում ուրիշ է տալու, դա ֆիզիկոսների ասած տվյալներն է, ու չեն դողում դիմակ են, դերևս ամուսարը չի շահագործվում այդ ռադիացիան, ոչ թե ամուսարի տակով 53 թվականին թունելը փորված այն արփայի թունելն է, այդտեղ մարդ չի մտնում, այդ ջուրն է ընդամենը տեղում գնում, այս տակով գնում է, սարի տակով գնում է, այդ ջուրը որտեղից է գնում, այդ ռադիացիան որտեղից է, եթե էլ ամուսարը չի շահագործվում, ամուսարը վերելն է մնում, ամուսարը վերելն է, ամուսարի տակով թունելը փորված է, գնում է ջուրը, այդ ուրանի պահով հասկանալի է, եթե եթե վերև ուրան եղավ, եղավ, եթե չեղավ, չեղավ, ուրեմն այդ ռադիացիայի պահով հանվում է օրակարգից, այսինքն եթե ուրան կա, չկա, այդ թեզը դուրս է գալի, ընդամենը մի հատ ստուգելով դուրս է գալի, բայց քիչ են թողում ստուգել, այդտեղ արդեն բորբոքում առաջացնում, այստեղ մեկը դրել է վաղը հայկը գնալու է, էլի ստուգեն կառավարությունը, հա գնալու է, գնալու են, մալադեց, վսյո, ավելի լավ, այսպես տես կառավարության, կառավարությունը դիմում ենք, չեն թողում, այդ խնդիրը կառավարությունը մենք ենք էլի ուրիշ մարդ, հա դա դրել են, հենա մեկը գրելա ցույց, հա դե այսօր մանը տեղյակ չեմ, ես երեք հատ վերանալ եմ, դե դեմ ասում էլի մալ այսպես պիտի լինի, մենակ այսպես պիտի լինի, այդ է վայտը ասում, բայց ես կոմպեն գաֆարային, հա ուտեր ֆանատիզմ չի էլի, դա օգնելա ճիշտ ճանապարհ գտնելա, օրինակ մեկը որ ասում է ուրան կա, չեն թողում, ես գնում եմ ապացուցում ես որ ուրան չկա, ըհը ու դա արդեն բաստատուտա է, դա հիմքա, դե բայց ասում է դա էլի, եկեք մասնակցենք, հասկանանք բավարշե ինչնա ճիշտ, ինչնա ճիշտ, ինչնա սխալ, որտեղ այսօր ամբողջ դրատվականը մի հատ այնպես հակասական ինֆորմացիա լսած, մարդ չի հասկանում որնա ճիշտ ու սխալ, արդեն այնպես ատելությունը լրատվականն է, բայց ուզած-չուզած հետևում ես, է չես ուզում այդպես, բայց ուզում ես հետևում, նայում ես ախր երկու կողմի վրա, մենակ մի կողմի վրա չի, այդտեղ պետք է մենակ ասել, օ մենակ ամուսարին պաշտպանողների վրա են հարցակում, չկա այդպես բան, հակառակ կողմից էլ պակասատելություն չի գալիս, մյուսների վրա ովքեր ասենք հակառակ կարծիքն ունեն կամ չեզոք կարծիք ունեն կամ ասենք իրանց կարծիքից չունեն, էլի այդպես տվյալ, այդը լավ չի,
Ես ասում եմ, այս ճշնամտությունը, այս ճշնամտությունը ժողովրդին իրար լարելը լավ բանի չի բերելու։ Ու հաստատ դրանք ձեռքա տալիս են նախկին իշխանության թերմածքների, որոնք շուրջները պատսպասում են, երբ պիտի ժողովուրդ ու կառավարությունը դեմ դուս գա, որ իրանք մեջտեղից շահեն։ Ու այդ ժամանակ ոչ միայն ամուսարը, այլ Հայաստանում ինչքան սար կա, բոլորն էլ հանկա դառնալու։ Այսքան բանի ես կարամ ասեմ։ Դրա համար դա չպետքա ցույց տալ։ Եղավ, շնորհակալություն։ Եթե դուք ինտելեկտուալ ուժեղ եք, դուք դա տեսնում եք, դա մենք զգում ենք, դա մենք տեսնում ենք ոչ կարճիներից վրա, դուք դա ինտերնետով զգում եք, տեսնում եք, դուք ինտելեկտուալ եք։ Ես ինտերնետով չեմ զգում, ես դա շատ լավ վերլուծում ու հասկանում եմ։ Դրա համար պետք է ես ուրախ եմ, որ դուք եկաք Հայաստան, պատմեցիք, չնայած չկարացաք հանդիպում կազմակերպենք, բայց ոչինչ, հաջորդ անգամ։ Բայց մենք մեր կարճի վրա ամեն օր զգում ենք այդ ատական, որ 24 կողմից տալիս են լրատվականը, բայց դա մենք հավատացեք, ես այդ թականերին ոչ միայն այս թեմայով, այնքան թեմաներով, ոչ միայն 24 տեղից, այլ 124 տեղից ին վրա հարցակվել են ու սիստեմատիկ ու հատուկ պլանավորված, հատուկ կազմակերպված, ես շատ լավ գիտեմ։ Հավատացեք, այդ հարցով ես շատ լավ ձեզ հասկանում եմ։ Շնորհակալություն ձեզ, դեպի որ եկաք չհանդիպեցինք, բայց դեպիպես ասում են ուշ, շարունակեք մենակ առանց բռնության, մենակ առանց ալտերիզմ։ Նորմալ է, վստահեցնում եմ, որ նորմալ է։ Հաջողություն։ Լավ եղեք։ Հիմա միացնում եք, ուրեմն Շուշան այն միացնեմ, Անահիտ ինձ հայտ չի գրել էլի, ու ես տենց էլ չհասկացա ես ոնց եմ վիրավորել, միջև ամամը գաղտնիք ա էլ էտի։ Մեկ ինչ պետք է բացատրի ես ոնց եմ հիմա վիրավորել, ինձ հետաքրքիր է։ Այո, Շուշաննա ջան, դուք մի հատ էլ փորձենք։ Չէ, դուք չեք միանում։ Հաջորդ մեր հայց ներկաստողին միացնենք։ Ալո։ Բարև։ Բարև Քրիստիկ ջան, ոնց ես։ Ոնց ես։ Լավ, շնորհակալ եմ, դու ոնց ես։ Շատ սիրուն ես այսօր, ուզում եմ ասեմ։ Շատ շնորհակալություն։ Հայկական տարազները վրես եկել է, որ սիրուն փորձում է, հա։ Տես շատ սիրուն նկարներ։ Չէ, այսօր շատ սիրուն ես։ Քրիս, գիտես ինչ եմ ուզում ասեմ, նախ եւ առաջ ով որ ես հիմա հաստատ Ռոբերտ Քոչյանի հետ պիցա ուտողները, տուզիկները հաստատ ստեն նայում են, զաբշուտի հիմա իրանց եմ ուզում դիմեմ, էլի։ Նախ գիտես ինչ եմ ուզում ասեմ, այն որ Հայաստան, եթե իրանց նմանները մեր երկրում չլինեին, այն ծովիսով Հայաստանը միշտ էլ կմնար մեր մոտ, եթե 100% նմաններից ա, որ մենք այսօր փոքր Հայաստան ունենք։ Հիմա Քոչարանը ինչ էր ուզեցել անել։ Քոչարանը ուզեցել էր, քո ասած, այդ հանքերը սախ կլիներ, ոնց որ դու ասում ես, ու Հայաստանը կկործաներ, որ հարստությունները, որ ինքը վայել էր։ Հիմա այդ Քոչարանի այդ պիցաուտողներ, որ հերոս է գորում Քոչարան, իրանց եմ ուզում դիմեմ։ Ասենք թե գորացիկ դուք, ասենք թե աստված չտա, Քոչարանը դուրս եկավ, դուք գիտեք այդ պիցան ինձ իրանք ձեզ հետո տալու են, չի տալու այդ պիցան 100%։ Բայց իրանք հետո իր կարիք էլ չունեն, ծավը տանեմ, իրանք այսօր քորը քուր տեղը տաք, այսօր, հա, բայց հետո եմ ասում, բա հետո է վաղը չեմ իսորը, որ դու քո պետությունը չունենաս, այ անգրագետ, այդ իրանց եմ ասում, Քոչարանի մարդկանց, այ անգրագետ են, եթե դուք պետություն չունենաք, դուք գոյություն չեք ունենա ոչ մի տեղ։ Ես զարմանում եմ, մի պիցայի համար երկիր են իրանք ծախում, ես վստահ եմ իրանք հիմա լսում են, վստահ եմ, բայց դուք այնքան մեղք եք, այնքան ճղճիմ եք դուք, որ դուք փորձում եք այս երկիրը վաճառել, ես ինչ չգիտեմ ու Քոչարանի նմաններին, որ վայել են Քոչարաները, դուք ոչնչություն եք հիմա կակ, հետո ավելի ոչնչություն եք լինելու, էդի 100%-ով, հատկապես այն մի հատ դերասանուհի կա, Մութաֆյանա, ինչա, էդ ես ամեն օր Մութաֆյան, եթե ես սկսվեք թո Մութաֆյանը, ես հատուկ Սունդուկյանի թատրոն չեմ գնում, ես ասել եկել եմ, այո, ես էլ չեմ գնում, մենակ դրա ռոժը չտենալու համար։ Ու Սունդուկյան թատրոնը, եթե չազատվեց դրանից, ինքը շատ ուժելու է։ Հատուկ ես մի պահ նույնիսկ մտածել եմ, որ գնամ Սունդուկյան, հատուկ իրան տեսնեմ, գնացի չկարողացա, գիտես Քրիստինե, պրոստը գնայ ասեի, ինչքան ճղճիմ, ինչքան աննամուտ, ես ուզում եմ, որ ինքը լսի էսի, դու ամենաստոր, ամենաէժան, ամենա, գիտես, դաժե բար չկա, որ քեզ ասեմ Մութաֆյան, դու ով ես, դու կներես էլ ես բարի համար, պետք է ասեմ, դու դիշովկա ես, այդքան բան, դու էժան մարդ ես, դու ծախված մարդ ես, 2 կոպեկի համար, գիտես, մի հատ մի բան ասեմ,
Այս հավը տան են մեկ-մեկ մեկում ես մութարդյան կծի, իմ այդ կան մասը կտրեն կտնեն կասեն դու ինձ ես ասում։ Չէ։ Էդի Մութաֆյանին եմ ասում։ Էսը Քոչարյանին եմ ուզում ասեմ, էլի Քոչարյանի մարդկանց։ Հիմա այ խուժան Քոչարյան, ենթադրենք դու մի հատ մասկա ես հակել ու ասել ես ես Քոչարյանը չեմ, ես Ձմեր պապին եմ ու մարդիկ սկսեցին հավատալ։ Այ ողորմել, այդ մասկեն որ դու հանում ես, կանգնում ես հայելու մոտ, դու տեսնում ես որ դու այդ տականքն ես։ Դու ինքդ գիտես որ դու խաբել ես ժողովրդին, դու գող, մարդասպան ավազակ ես։ Իսկ մեկ էլ ես էլ ուզում եմ ասեմ իր տղուն, Լևոն էր, չի անունը, սկի Լևոն, հա, այն որ դու կանգնեցիր հարցազրույցի ժամանակ ասեցիր, որ շոու են արել, ողորմելի, ոնց կարա երեխա կորցնող ծնողը կանգնի շոու անի, ուրեմն Աստված տա, թո հերդ քեզ կորցնի ու շոու անի, այդ ձև շոու, այդքան բան է ուզում ասել, Քրիստ ջան, երևի լսում են, ես երբ քեզ հրավիրեմ մի հատ, որտե երևի այլ հաստատ իրանից շատ շատերը ցանկացած խմբից որը մտկովը տանցնի, ստեղ անպայման մի քանի դե իրաց դիմեցի ասեցի, ով որ տենց բաներ ամը թող իրանք իրաց երեխեքին կորցնեն ու տենց դատարաններում գնան կանգնեն ու շոուներ անեմ, տենամ ինչ սրտով կանեն իրանք շու, ցանկացած այդ մարդկանցից թող իրանք, ես չեմ անիծում, ես ուզում եմ իրանք զգան, այդ ցավը տանեմ, ընդհանրապես դու այդ ընտանիքից ուրիշ ինչ ես սպասում, նորմալ է իրանց պարագայում, դա նորմալ է, այն որ ասում են Հայկո Մկոն, որ ասում է, ասում է զարմանում ենք, որ ասում է մարդիկ լույսի տակ կանգնում են, դա լավ չի, դա նորմալ է, հիմա իրանց պարագայում դա նորմալ է, հաստատ տենց լինի, եթե տենց չլինի դու պետք է զարմանաս, ասես յա էսի չա փոխվեն, ու մեկ էլ ուզում եմ հայ ժողովրդին, բոլոր մեր հայերին, գիտակից հայերին, էլի իսկականից պետք է մենք այնքան միասնական լինենք, որ ես մի կտոր հողը մնացել է, մենք չկորցնենք։ Մի հատ Իսրայելին, որ նայեմ, Իսրայելը ցիրիտարյալն է, Քրիստիկ, մեր ցիրիտորայից փոքր է Իսրայելը, բայց այսօր Իսրայելից ի՞նչ սա աշխարհը վախում է, Քրիստ։ Վախում է։ Պետությունը ինչի՞։ Գիտեք, ցույց տաս մի բան ասեմ հրյաների մասին, որովհետև ես իրանց հետ աշխատում եմ, օքե։ Հրյաները սենց մի բան ունեն։ Իրանք իրար այդքան էլ չեն սիրում, բայց իրանց պետությունը իրանց ասում է ինչ անել։ Ու իրանք ունեն այսպես մի հատ սպայկա, եղբայրություն, սպայկա։ Եթե մի հատ հրի է, այսօր գա անգնի Ամերիկա, ինք բոլորը իրան ձեռք են մեկնում ու ոտի կանգնացնեն։ Ինքը եթե դրեց ասենք օրինակ մի հատ Պորտուգալկի մի հատ, լավ, չի գիտեմ, մի հատ վինտի բիզնես, բոլորը սկսում են վինտերը այդտեղից առնել 100%։ Պիտի իր ասելունդը սրանից առնի, շորը սրան, իրանք իրար մեջ բիզնես են տալի։ Հայեր իրար բացի գցելուց ուրիշ ինչ որ բան անում։ Հայը գիտես ինչ է անում, իհարկե շատ կա տենց, գնում են Թուրքիայից ապրանք են բերում, Թուրքերին հարստացում են, որ ինքը իր բանակը լավ պահի ու այդ իր բանակով որ հանկարծակի Աստված չանի հարցակվի մեր վրա, հայն էլ էտա։ Այդ մի հատ էլ անեկդոտ կա, այդ էլ պատմում եմ քո ասացի վրա եմ ասում, որ ինչ որ դու ասեցիր, մի հատ մեծ ղազան է, մեծ, այս սատանին նստել է այս ղազանի կրիշկի վրա ու ցեց էփում է մեջը եվրեիներին, մեկը գալիս ասում է ես ի՞նչ ես անում, ասում է հեճ, ասում է եվրեիներին եմ էփում, ասում է ինչի, ասում է որ իրաց քոքը էս երկրից կտրվի, հա ասում է դե լավ էփի պինդ նստի, թե չի ասում է մեկը դուրս գա ստեղից սաղին կազատի, ասում է հենց դրա համար էլ նստել եմ, գնում է մյուստեղ, տենում է մեզ ղազան, հա կրիշկեն էլ բաց, ընդ էլ հայերն են էփում, ասում է ես ի՞նչ ես ասում, հայերն են էփում որ իրաց քոքն էլ ստեղից կտրվի, ասում է բա բաց էս թողը կրիշկեն, հեսա կփախնեն, չէ ասում է, մեկը ուզում է դուրս գա, մյուսը ոտից քաշում է որ ինքը առաջինը դուրս գա, քո ասացի վրա, Քրիստ ջան, այդ միասնական այդի իմիջալոս դրսում էլ անում պատմությունը, մենք հայերը շատ ջիգարով ազգ ենք, մենք իշտ միշտ իրար պահում բան ենք անում, չէ իրար սիրում ենք, իրար պաշտպանում ենք, երբ որ հարց արտակին թշնամուն է վերաբերում, ապրես միայն այդ դեպքում, ճիշտ ես, եվրեյը տենց ազգ չի, այդ ջիգար իրանց մեջ չկա, հայերի մեջ կա, բայց իրար հետ գործ անելուց ամենավատ պարտները հայնա, լուրջ եմ ասում, իրար հետ մենք չենք կարող գործանենք, ուրիշ ազգի հետ անում ենք,
Դե հայ ամենամեծ պլյուսը գիտես ո՞նն է, այ դու ճիշտ ես ասում, երբ որ ճշնամին հանկարծ հարցակվի, աշխարհի ամբողջ հայը կհավաքվի։ Բայց դա սխալ է, էլ դու չպետք է թողես ծայրահեղության, դու պետք է միշտ միասնական լինես։ Ես մի հատ բան օրինակ բերեմ։ Օրինակ, ես տան արքու վաճառքով եմ բանանում, չէ՞, օրինակ, տուն պահում ցած ասած, հաց դնում սեղանից։ Հիմա օրինակի համար ես այլ ազգի հետ աշխատում եմ, իմ կոմիսիոնին, իմ ոնց որ վճարն է, ճիշտ է։ Այդ նայ, երբ որ Արնոգը գալիս է, որ ես իրան օգնեմ տուն առնի, ինքը ինձ չի վճարում, ծախողն է ինձ վճարում, որ ես իրա տունը ծախում եմ այս Արնոգին։ Օկեյ, սենց ասեմ։ Հիմա Արնոգը ցանկացած ազգ, որ գալիս է իրան հետ տուն են գառնում, ոչ մի բան, հենց մի հատ 1000 ձևի շնորհակալություն են ասում գտնում են։ Հայը ոչ բոլորը, նորից եմ ասում, բայց եղել են հայեր, որ գալիս են ինձ ասում են, որ քեզ հետ գործանեմ, դու այդ կոմիսիոնին աշխատես, ինչ ինչքանն ես հետ տալու։ Մենակ հայ է։ Այսինքն դու որտեվ ինքը քեզի այդ բախտին արժանացրել ա, որ դու այդ բիզնես անես, գումար վաստակես, դու տիրա հետ կիսվես։ Այ մենք այդ ազգն ենք։ Եվրեյը այդպես չի։ Եվրեյը ուրիշ ազգի հետ գործանելուց մի միլիոնանոց տուն կառնի, շենք կառնի, $200 ինսպեկցիայի համար գին կխոսակի չացնի, բայց իրար մեջ $100 լավ էլ կտա։ Իրար մեջ իրանք ուրիշ են իրար նայում։ Բայց իրանց մեջ այդ սպայքեմ սոժը կա։ Դրամարը։ Բայց դա պետականորեն արվում, նայ ես քեզ ասում, իրանք։ Դա պետությունը ուժեղ է դրամարը։ Ուզեք էլ այդի, հնուց։ Իրանք դաժը դրսի եվրեները իրանք պետությանը հարկ են տալի։ Դրամարը պետությունը պետություն է դառնում։ Ասածս ի՞նչ է։ Իրանք ունեն ընդհանուր պետական մտածողություն։ Հայերը չունեն պետական մտածողություն։ Բոլորը ուզում են ինձ լավը լինի, ինձ, իմ ախպերությանը, իմ բարեկամությանը։ Դրանից հետո թեկուս ջր հեղեղ, իմ հեշ պետքս էլ չի։ Մենք մենակ միավորվում ենք, երբ որ արտաքին թշնամին։ Այո, հաստատ։ Այո, դա հարցը։ Ի դրամար էլ մենք այսքան ժամանակ մեր հեղափոխությունը ասես մի հատ հրաշք է։ Ես զարմացա, որ ներքին հարցերի շուրջ մեր ժողովը կարողացավ այսքան հավաքվել իրար գլուխ, այսքան միավորվել։ Սա զարմանալի, սա աստծո մի հատ հրաշք է։ 100%-ով մեջ եղավ։ Այդ է մեր խնդիր, այդ ցավը տանեմ։ Իմ ասածս դա է, որ մենք որպես ազգ պետք է ունենանք պետական մտածողություն։ Այ որ ունենանք դա։ Ես միշտ դա եմ ասում։ Ինչ նաև մեր հայկական ջիգյարը այդ հոգով սրտով իրար ցեն սիրել պահելը, դու մեզ էլ հասնող ոչ մեկ չի լինելու։ Ես ասեմ, մեր նման հզոր ազգ էլ չի լինելու։ Հաստատ։ Էդ լինելու է այն վերջը, այն սկիզբը, ավելի շուտ ոչ թե վերջը, սկիզբը։ Հաստատ։ Դե լա, մեկ ուրիշին էլ խոսք ունեմ։ Եղավ Քրիստիան, ուրախ եք ես տեսա։ Так։ Ուրեմն Շուշան ջան, քեզ տամ զայն։ Սեգելեն չէ, բոլորը այդպես չեն։ Եթե ես ասեցի, ոչ բոլորը, բայց հավատացեք, շատ է տենց բան լինում։ Մենք որ մերը չասենք, ավելի լավ է մենք մեր ասենք, ուր ոնց որ ասեն, դրսից ուրիշի աչքը չանենք ներսից մերը։ Ինչ որ ճիշտ է, պետք է ասվի, պետք է ասվի, որ փոխվի։ Շուշանա ջան, քեզ չեմ կարող միացնեմ, Խաչատուր Պետրոսյան ձեզ միացնեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բայց ես Շուշանա չեմ։ Չէ, ես Շուշանին միացմեջ ստացվեց, հետո ձեզ միացրեցի։ Ինչպես եք։ Մի քիչ Շուշանին նման չեմ, բարելեկով։ Քրիստինե ջան, առաջի անգամ եմ միանում ձեզ, շատ հաճելի է, շատ հայրենասեր աղջիկ ես։ Ժամանակ առ ժամանակ ես լսում եմ ձեզ, լսում եմ ժողովրդի կարծիքը, միշտ լավ լսարան եք ունենում, այս պահին էլ մոտ 500 հոգի լսող կա։ Իմ կարծիքով մենք այստեղ, երբ որ հավաքում ենք նման, ասենք, լայվեր ենք դուրս գալիս, բոլոր երևույթ ունեցողներ իմանան, որ բոլորս էլ հայ ենք, հանկարծ մեր մտքով, մեր խոսքով չկարողանանք թեկուզ կեսբար վիրավորել։ Քիչ առաջ նման, ասենք, ակնարկներ նեղավ, մենք պետք է հարգենք։